2020 թվականի 44-օրյա ճակատամարտից անցավ 1 տարի, բայց հայ հանրությունը չունեցավ քաղաքական եւ մտավոր բավարար խիզախություն գնահատելու դրա սկզբնավորման եւ հանգուցալուծման պատճառները։ Միայն սրանք ճանաչելով հնարավոր կլինի կանխել բարոյական, տարածքային, քաղաքական, մշակութային եւ տնտեսական հետագա կորուստները եւ պետականության նոր փուլ սկսել կործանարար սխալներից եւ կեղծիքից ձերբազատված։ Պետականության վերածնունդով սկսվեց նրա ուրացումը։ Նոր անկախ պետության իշխող վերնախավը հրաժարվելով առաջին հանրապետության իրավահաջորդությունից եւ այդպիսով նաեւ ինքնիշխանության ավանդույթից ապավինեց խորհրդային գաղափարներին եւ սկզբունքներին։ Նրանք տապալեցին հայ ժողովրդի պատվիրակած առաքելությունը, հատկապես դավաճանելով 1989 թվականի վերամիավորման որոշմանը եւ 1990 թվականի Միացյալ Հայաստանի անկախության հռչակագրին։ Այս կերպ կառուցած պետականությունը կենսունակ չեղավ։ Կործանարար էր փոքր եւ թույլ ժողովրդի հոգեբանությունը, որը անընդունակ է ինքնապաշտպանվել եւ ինքնիշխան պետականություն կառուցել։ Ճակատագրական սխալ էր հրաժարումը հայ ժողովրդի միասնականության հիմնարար դրույթից։ Մենք թույլատրեցինք տարանջատել Հայաստանը, Արցախի մարզը եւ Սփյուռքը, խոչընդոտելով համայն հայության մասնակցությունը պետության կառուցման գործում։ Սխալ էր նաև անվտանգության ապահովման պարտականությունները ամբողջովին բարձել նոր ստեղծված պետության ուսերին, առավել ևս, որ նրա հույսը անվտանգության եւ պաշտպանության խորհրդային համակարգն է։ Այսուամենայնիվ, ճակատամարտը ցույց տվեց նաև հայ ժողովրդի ուժեղ կողմերը, որոնց կարող է եւ պետք է ապավինի նոր պետականաշինությունը։ Օտարերկրյա փորձագետների եւ վերլուծական կենտրոնների գնահատականները հաստում են հայ զինվորի հաստատակամությունը։ Նա կատաղի պայքար մղեց առաջացնելով միջազգային ռազմական հանրության զարմանքը, ապա եւ հիացմունքը։ Հայ զինվորի բարոյական բարձր որակները Հայաստանը պաշտպանելու նրա կամքը ակնհայտ է։ Հայ ժողովուրդը, ներառյալ Սփյուռքը, համախմբվեց եւ խիստ սահմանափակ ժամանակում կարողացավ կազմակերպել բանակի թիկունքային աջակցությունը, չնայած համավարակին եւ պետական համակարգի խորացող կաթվածին։ Այս ճակատամարտում հայ ժողովուրդը կրկին հաստատեց ինքնիշխան պետություն ունենալու իր իրավունքը։ Ժամկետային եւ պահեստազորային զինվորների վարքագծի եւ արդյունավետության ծայրահեղ տարբերության պատճառը համակարգային էր եւ ոչ անհատական։ Հայաստանի զորահավաքային համակարգը պատրաստ չէր պատերազմի սաստկացմանը։ Ժամանակակից մարտերում կրակի խտությունը եւ ճշգրտությունը պահանջում են հոգեբանական եւ մարտական պատրաստություն, որը խիստ թերի արվեց։ Պահեստազորայինը կատարեց իր պարտքը, ներկայանալով զորամաս։ Համակարգը ձախողեց նրա ծառայությունը։ Պարտությունը մեզ շնորհում է ծայրահեղ թանկ հնարավորություն դասեր քաղելու եւ ավերակների վրա այլ Հայաստան կառուցելու համար եւ պարտադրում է այդ գործին մասնակից դարձնել ամբողջ հայ ժողովրդին, հաղթահարելով այն արհեստական պատնեշները, որ դրվել են Հայաստանի եւ Սփյուռքի միջեւ։ Հայաստանի պաշտպանությունը միայն հայկական պետության խնդիրը չէ, այլ ողջ հայ ժողովրդի իրավունքը եւ պատասխանատվությունը անվտանգության եւ պաշտպանության համապարփակ հայեցակարգի ներքո։ Հայ անհատը, հայաստանյան եւ սփռված համայնքները, հայկական պետությունը
ունեն հայկական պետականության կառուցման եւ պաշտպանության պարտականություն, ինչպես եւ պաշտպանված լինելու իրավունք։ Միայն այս ճանապարհով հայ ժողովուրդը իբրև միացյալ ազգ ի վիճակի կլինի պաշտպանել Հայաստանը ներկա եւ ապագա հակամարտություններում, ճգնաժամերում եւ աղետներում։ Հայ ժողովրդի լավագույն զավակների սխրանքով եւ կյանքի գնով պաշտպանված հայկական դրոշը մեզ պարտավորեցնում է կառուցել Հայաստան հիմնված հայոց միասնականության, վաղեմի պետականաշինության ավանդույթի, պատմության եւ մշակույթի շարունակականության վրա։ Համայն հայության Հայաստանը։